Գագիկ Ծառուկյանը հերթական հանդիպումն է անցկացնում թիմակիցների հետ։ Նպատակը կատարած աշխատանքների ամփոփումն ու առաջիկա անելիքների նախանշումն է։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը գոհունակությամբ է արձանագրում։ Ամենօրյա ջերմ շփումները քաղաքացիների հետ վկայում են այն մասին, որ իրենց քաղաքական ուժի նկատմամբ վստահությունն աննախադեպ բարձր է։ Առաջին հերթին ուզում եմ ի սրտե ձեր բոլորին ողջունել, իմ թիմակիցներ։ Շատ լավ ծրագիր ենք կազմել, շատ լավ թիմ ունենք, շատ լավ համակիրներ։ Այսօր շրջելով Հայաստանով մեկ, զրուցելով, տեսնելով, դա ոչ թե միայն ես եմ ասում, այլ հանրությունը, երևի դուք էլ լսած կլինեք, որ իրոք շատ տպավորված են մեր ծրագրով, մեր մոտեցմամբ, մեր առաջարկով, մեր քարոզարշավով, որտեղ մենք խոսում ենք հայերեն լեզվով, լիարժեք մարդու խնդիրը, պրոբլեմը, լուծումը, մենք պետք է կարողանանք հիմա լիարժեք այս կարճ ժամանակում շփվելով մարդկանց հետ ներկայացնել մեր ծրագիրը, ամենակարևորագույն կետերը, մեկ առ մեկ իրենց տեղյակ պահելով ու իմանալով, որ մեր խոսքը գործ է, որ մենք ինչ ասենք, տեղյակ ենք, տիրապետում ենք եւ ամբողջ կյանքում ինչ ասել ենք, իրականություն ենք դարձրել։ Քիչ ասել ենք, շատ արել ենք։ Այսօր նույնն է, որ մենք օդի մեջ բաներ չենք ասում, դատարկ-դատարկ չենք խոսում, ունենք բոլոր հարցերի պատասխանը եւ ոչ թե ասենք թե վիրավորելով մարդկանց, վախացնելով, այլ հասկանալի, ընկալելի լեզվով բացատրում ենք, ասում ենք, ներկայացնում ենք մեր ցանկությունն է, որ մենք կարողանանք մեր ժողովրդին այս խեղճությունից հանել, կարողանանք զարգացնել։ Հենց դրա համար էլ մեր կարգախոսը՝ երաշխավորած խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ Առաջարկ Հայաստանին համաժողովրդական ծրագիրը, որով ԲՀԿ-ն, Մայր Հայաստան եւ Ժողովրդական այլընտրանք կուսակցությունների հետ մասնակցում է խորհրդարանի ընտրությանը, սոսկ նախընտրական խոստումների շարք չէ, այլ երկիրը ճգնաժամից դուրս բերելու գործնական ուղեցույց։ Այնտեղ առաջարկվող լուծումները համահունչ են հանրության իրական պահանջներին։ Մեզ 7 օրը առավոտից երեկո։ Լսեք մարդու դարդ ու ցավը, խնդիրը։ Կարող է մարդը լավ հարց է ասում, պրոբլեմ, խնդիր է ասում, մենք պետք է դա նույնպես արձանագրենք մեզ մոտ։ Ոչ մի լավ բան պետք է դուրս չթողենք։ Քանի որ օր-օրի հետ վստահությունը, հավատքը կա ժողովրդի մեջ, դե ժողովուրդը մտածել են՝ Ծառուկյանն ա, կարող է մինչև վերջ չգնա, ու մանավանդ այդ նայելով, որ այսօր ընկել են արդեն մեր թիմակիցների հետևից տեղին անտեղին թիմին վախացնելու, ես ձեզ հանձնարարել եմ, մեկ անգամ եւս հանձնարարում եմ։ Շատ ուշադիր, անմիջապես կենտրոնական գրասենյակ տեղյակ եք պահում, տրամադրում եք փաստաբաններ, թիմով կողքն եք լինում, բոլորդ էլ ստացել եք հանձնարարություն, որևիցե խախտում չկատարվի, ընտրակաշառք, որևիցե մի բան, որ օրենքի սահմանում լինի։ Դրա համար մենք մաքուր ենք, դա ժամանակավոր ուզում են ինչ-որ թիմին աչքը վախացնեն կամ ինչ անեն, ուրիշ ճանապարհ չկա։ Մենք մինչև վերջ գնալու ենք, մերը ներկայացնելու ենք, մեր ժողովրդի ցավն էլ տանեմ։ Մի բան բոլորը պետք է իմանան, Ծառուկյանը ինչ ասում է, իր ասածների արժեքն էլ գիտի, նշանակությունն էլ գիտի։ Եվ այսքան ժամանակ չի եղել Ծառուկյանը բառ ասի օդի մեջ, դատարկ բառ ասի, այլ լիարժեք տեղին։ Մրցակիցների հանդեպ հարգանքն առաջին հերթին հարգանք է ժողովրդի նկատմամբ։ Քաղաքական պայքարում ԲՀԿ ղեկավարը չափազանց կարևոր է համարում բարոյական նորմերի պահպանումը, կրկին հորդորելով թիմակիցներին քարոզարշավն անցկացնել առանց վիրավորանքների, երբեք չթիրախավորել որևէ մեկի ընտանիքը։ Ես ասել եմ, մեկ անգամ եւս նորից ասում եմ, որ մենք ոչ մեկին վրա ցեխ չենք շպրտելու, ոչ մեկին չենք վիրավորելու։ Մենք ներկայացնել ենք մեր ծրագիրը, բայց ով կփորձի մեզ վիրավորելու, ուրեմն անմիջապես իր պատասխանը ստանալու է։ Անձն ա ստանալու, երբեք ու երբեք ընտանիք մտնել չկա։ Սա հիմնական մեր մեծությունն է, մեր բարձրությունն է, մեր կլասն է, որ քաղաքականության մեջ ընտանիք մտնելը դա ճիշտ չի, որ մեզ վիրավորեն էլ, միայն ու միայն իրեն, ընտանիք, դա մենք մոռանում ենք, դա հենց մեր մեծությունն է, մեր բարձունքն է։ Դա իմացեք ընդմիշտ, որ կարգը սա է։ Փաշինյանի եւ իշխող ուժի վարկանիշը կտրուկ անկում է ապրում, ասում է Սուրեն Սուրենյանցը։ Չկողմնորոշված ընտրողների մի հսկայական զանգված, տեսնելով ԲՀԿ-ի հզորությունը, գալիս է դեպի իրենց թիմը։ Հենց այս փաստն էլ սարսափեցնում է իշխանությանը, դրդելով գործի դնել մեկ-երկուսին արանքից հանելու մարտավարությունը։ Նիկոլ Փաշինյանը երկու օր դիմացավ ծրագրային ընտրարշավի մեջ, երրորդ օրվանից արդեն լրիվ թիրախավորումների, պիտակավորումների, այդ փուլում ինքը արեց առաջի ճակատագրական սխալ, առանցքային երեք ընդդիմադիր ուժերի տեղավորեց Պիզան գյուղում, անունը դնելով պատերազմի եռագլուխ կուսակցություն, չնայած ինքը շատ է լավ գիտի, որ իրեքս էլ տարբեր ենք, մեր մոտեցումներով էլ, թիմերով էլ, ծրագրերով էլ, խոսույթով էլ։ Հիմա Նիկոլ Փաշինյանին, եթե շատ պարզունակ ես խոսանք, դրդում են մոլդովական մոդել կիրառել կամ ֆիլտրումներ անել։ Այսինքն, այդ երեք առանցքային ուժերից մեկին, գուցե երկուսին ընտրապայքարից դուրս դնել։ Ուրեմն եթե հանկարծ հանգամանքներ են հենց ձևավորվել, որ օրինակ մենք ֆիլտրվենք, մենք ունենք պլան B եւ պլան G էլ ունենք։ Ուրեմն մեր էլեկտորատը իմ շատ համեստ գնահատական կտան, որ չլինի ինքնագոհություն, ամենամոտիվացվածներից, էներգետիկ առումով ամենաակտիվներից մեկն է, եւ ունենք մենք մի առավելություն, որ մյուսները չունեն, ունենք շատ խարիզմատիկ առաջնորդ, այսինքն մեր էլեկտորատին դա կարգապահություն է հաղորդում, եւ առաջնորդի մի խոսքով էլեկտորատը կարա մոբիլիզացվի։ Հետևաբար մենք պիտի ազդակ հղենք, որ եթե իշխանությունը գնա նման ավանտյուրայի կամ սխալի, մեր էլեկտորատի ոչ մի ձայն չի փոշիանալու։ Եվ ընդհանուր գործը, այսինքն հունիսի 7-ի իշխանափոխության դարձնելը չի տուժելու։ Սա մեկ։ Հարամություն երկուսը այն է, որ ինքը, ասենք, երկուսի ֆիլտրի մոտավորապես Մոլդովայում տենց արեց։ Այս դեպքում իմ բոլոր վերլուծությունները ցույց են տալի, որ Հայաստանում ստեղծվելու է հեղափոխական վիճակ։ Դուք գիտեք, առաջի օրվանից, երբ որ մենք սկսել ենք քարոզարշավը, ես նույնպես հայտարարել եմ, որ որևէ մեկին 19 կուսակցություն մասնակցության, որևէ մեկին չքննադատեք, թթու բառ չասեք, չվիրավորեք, դուք ներկայացեք ձեր ծրագիրը, իրենք էլ իրենց ծրագիրը։ Ու այդպես էլ եղել է, ու միանգամից հարձակում մեր վրա, ինչ է նշանակում, ուրեմն ուզում եմ որպես քաղաքագետ մի հատ բացատրես ինձ։ Ես մի քիչ այդ մարդուն էլ ճանաչելով երկար տարիներ, շատ լավ հասկանում եմ, որ ինքը ցայտոտի մեջ է։ Ինքը սխալը սխալի վրա անում է։ Լյումպենի պատանդ է դառել։ Այս ձևով ինքը ընդհանրապես իր էլեկտորատը չի կարող մեծացնել։ Նաև ինֆորմացիա կա, ինչքան մեծ դիվանագիտական աշխատանք են թափել, որ Թրամփի այդ դատարկ թուղթը ստանան։ Իրականում այդ թուղթը Հայաստանի դեմ թուղթ է, որովհետև բացահայտորեն ասում է՝ ես ձեր ղեկավարին օգտագործում եմ իմ աշխարհաքաղաքական խնդիրները լուծելու համար։ Մոտավորապես անալոգիա անելով, իշխանության վերարտադրություն Սյունիքի դիմաց գործարք է կնքում։ Դասական քաղաքագիտության մեջ սովորաբար ընդդիմությունն է հանդես գալիս արմատական քննադատությամբ, բայց Հայաստանում պատկերը հակառակն է։ Իշխանությունն ինքն է ընդդիմության դեմ կիրառում ագրեսիվ հռետորաբանություն, նշում է արտակարգ և լիազոր դեսպան Արա Այվազյանը։ Սա վկայում է մեկ բանի մասին. վարչակարգը խուճապի մեջ է և հանրությանը փորձում է վախեցնել պատերազմով։ Ասում են, երկու անգամ նույն գետը չես մտնի։ 18 թվականին մեր հասարակությունը բաժանվեց սև ու սպիտակների, մերոնց, ծերոնց, նախկիններ, ներկաներ, մի անգամ անցավ։ 21 թվականին խոստացան, որ խաղաղություն կբերեն, և հիմա ասում են, որ ժողովուրդ ջան, խաղաղությունը եկել է։ Եվ մեր կոնցեպտը երաշխավորված խաղաղության ամբողջովին, կարծում եմ, ընդունվել է ժողովրդի կողմից, որովհետև բոլորս ենք ուզում խաղաղություն, և մեզ հենց ընտրապայքարից նույնիսկ առաջ մեզ պիտակավորեցին, որ մենք պատերազմի կուսակցություն ենք, և հարցը հետևյալն է։ Մեր ժողովուրդը շատ լավ արդեն հասկանում է, այդ վախը հաղթահարել է։ Ինչ տեսակի խաղաղության մասին է խոսքը։ Այն խաղաղությունը, որը մեզ պարտադրվում է ուժով, սպառնալիքով, մեր արժանապատվության հաշվին։ Մեր ժողովուրդը, կարծում եմ, այս ողջ ընթացքում հասկացավ, որ այսպիսի խաղաղություն առաջինը մեզ համար ընդունելի չի, և երկրորդը երկարատև չի, կայուն չի։ Այն, ինչ որ մենք ենք առաջարկում, դա մեր արժանապատվության, մեր շահերի հաստատակամ պաշտպանության և ուժերի հավասարակշռության միջոցով ապահովել երկարատև խաղաղություն, որը հնարավորություն կտա և ունենալ և հզոր տնտեսություն, և լուծել մեր բոլոր սոցիալական խնդիրները, և բարենպաստ մթնոլորտ ստեղծել մեր տարածաշրջանում, ինչպես դուք ասացիք, պարոն Ծառուկյան, ոչ մեկ չի ցանկանում թշնամի ունենալ։ Գործող իշխանությունների մարտավարությունը հետևյալն է, ժողովրդական լեզվով ասած՝ գազ տալ, որ դիմացինները վախենան, այստեղ վախեցող չկա։ Մենք էլ մինչև վերջ գնալու ենք և իսկապես վստահ եմ, որ ժողովուրդը մեզ կաջակցի։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը Առաջարկ Հայաստանի ծրագրի շրջանակներում առաջինն էր, որ դեռևս ամիսներ առաջ շրջանառության մեջ դրեց երաշխավորված խաղաղության թեզը, պարոն Ծառուկյանի կողմից առաջ քաշված, և հենց այս թեզն էր, որը շատ լայն տարածում գտավ, ընդհուպ նաև որոշակի ինֆորմացիոն աղբյուր հանդիսանալով տարբեր քաղաքական ուժերի համար, որպեսզի նրանք ևս օգտագործեն և կիրառեն այս թեզը։ Սակայն առաջինը Բարգավաճ Հայաստան կուսակցությունն էր և Առաջարկ Հայաստանին ծրագիրը։ Մայր Հայաստան կուսակցության անդամ քաղաքագետ Երվանդ Բոզոյանն էլ անձնական դաշտ չներքաշվելով միաժամանակ չի կարող գնահատական չտալ իշխանության գործելաոճին։ Իրենց կուսակցության առաջնորդի կալանավորման ու իշխանությունների բռնի վարքագծի այլ դրսևորումների մասին պատրաստվում են նամակով դիմել իրավապաշտպան կառույցներին։ Իշխանությունները չէին սպասում այսպիսի թռիչքային զարգացում վարկանիշի իմաստով, իրանք ունեին այլ թիրախներ, այդ այլ թիրախներով էին զբաղված, բայց երբ որ տեսան իրավիճակը կտրուկ փոխվում է եւ Բարգավաճ Հայաստանը դարձել է արդեն առաջատար ուժերից մեկը, իշխանությունները որոշեցին գնալ կտրուկ եւ ոչ իրավաչափ քայլերի։ Ասեմ ձեզ որպես նորություն, որ մենք պատրաստվում ենք նամակով եւ պահանջներով դիմել միջազգային բոլոր հեղինակավոր իրավապաշտպան կառույցներին, դատապարտելու եւ գնահատական տալու իշխանությունների այս բռնի քայլերին։ Այս քայլերը կարող են լրջորեն ազդել ընտրության լեգիտիմության արդյունքի վրա։ Փորձ է արվում Հայաստանում հաստատել բռնատիրական ռեժիմ, ստալինյան ռեժիմ։ Քաղաքական թիմի անդամ Էլինար Վարդանյանը մանրամասն ներկայացնում է այն աշխատանքը, որ քարոզարշավի հենց սկզբից տանում են միջազգային կառույցների գործընկերների հետ եւ սեփական, եւ նրանց նախաձեռնությամբ։ Միջազգային մեր գործընկերներին ներկայացրել ենք ողջ իրավիճակը, ներկայացվել է նրանց տեղեկանք, թե իշխող ուժը ինչպիսի խոսույթով է հանդես գալիս, ինչպիսի խախտումներ է իրականացնում քարոզարշավի ընթացքում եւ միևնույն ժամանակ ակնկալել ենք, որ մեր կողմից ներկայացվող խնդիրները պատշաճ տեղ կգտնեն նրանց կողմից կազմվող զեկույցում։ ԵԱՀԿ ԺՄԻԳ-ի միջանկյալ զեկույցի սկզբնամասում, այսպես ասեմ, կարելի է գտնել որոշակի անդրադարձ, բայց մենք դրանից հետո կրկին հանդիպել ենք իրենց հետ եւ կրկին ներկայացրել ենք մեր կողմից հիմնավորումներն ու փաստարկները եւ ակնկալում ենք, որ առաջիկա զեկույցը, որը կլինի վերջնական, օբյեկտիվորեն կներկայացնի ողջ նախընտրական քարոզարշավը եւ օբյեկտիվորեն կանդրադառնա ինչպես իշխող ուժի կողմից խախտումներին, այնպես էլ իրավական գործընթացներին, որոնք էլի օրենքի եւ իրավունքի խախտումով են իրականացվել, ընդ որում մենք մեր հանդիպումների ընթացքում հենց միջազգային կառույցներին շեշտում ենք, որ մեր համագործակցությունը կախված է նաեւ իրենց քայլերից։ Այսինքն, այս պարագայում, երբ միջազգային կազմակերպությունները լուռ են կամ չեն տեսնում կամ չեն լսում, դա ստեղծելու է նախադրյալ նաև հետագայում իրենց նկատմամբ ոչ միայն վստահության անկման, այլ նաև որպես գործընկեր դիտարկելու սնանկ լինելուն։ Բոլոր դեպքերը հատ-հատ տեղ են գտել իրենց ներկայացրած փաստարկներում՝ վարչապետի ատելության խոսքից մինչև սպառնալիք ուղղված թե քաղաքական ուժերին, թե շարքային քաղաքացիներին։ Մյուս կարևոր հարցը, որի մասին ուզում եմ խոսել, դա վիրավորանքի եւ զրպարտության գործերով պատրաստվող հայցադիմումներն են։ Այս ընթացքում իրավական պրոցեսը սկսվել է, այսինքն պատրաստվում են հայցադիմումները եւ կներկայացվեն դատական ատյաններ, եւ Մարդու իրավունքների եվրոպական դատարան ներկայացվել է արդեն դիմում, որը վերաբերում է ընդդիմադիր ուժի կողմից իր քարոզչություն իրականացնելուն այս իշխանության կողմից ուղղված քայլերին, խոչընդոտներին, այդ թվում նաև Անդրանիկ Թևանյանի շինծու քրեական գործին եւ կալանավորմանը։ Շատ հաճախ լրագրողները հարցնում են, արդյոք մենք վստահում ենք իրավապահ համակարգին եւ դատարանին, որ մի հատ էլ այսպիսի հայցադիմումներով փորձելու ենք դիմել դատարան։ Ես պատասխանում եմ, որ սա իհարկե ընտրության հարց է։ Կամ մենք պետք է լինենք Նիկոլ, կամ մենք պետք է ընտրենք քաղաքակիրթ ճանապարհը։ Եվ մենք ընտրում ենք քաղաքակիրթ ճանապարհը՝ ամենևին միամիտ չլինելով եւ չվստահելով մեկ անձին ծառայող իրավապահ համակարգին եւ դատական համակարգին։ Իրավապահ համակարգը շարունակելու է ծառայել Փաշինյանին, բայց այս վիճակը հավերժ չի լինելու, եւ հենց այդ նույն իրավապահները, ովքեր այսօր կայացնում են ապօրինի որոշումներ, վաղը իրենց ձեռքով որոշումներ են կայացնելու այսօրվա իշխանության ներկայացուցիչների դեմ։ Ասֆալտից հետո իշխանությունների հաջորդ թմբկահարման թեման դպրոցաշինությունն է։ Սրանի պատասխան Լուիզա Սարգսյանը բերում է միանգամից մի քանի հարյուր, այդ թվում սահմանապահ գյուղերի դպրոցների փակվելու փաստը։ Ես այս ընթացքում ստանում եմ շատ-շատ ահազանգեր սահմանամերձ, սահմանապահ գյուղերից, պետք է ասեմ։ Ցավոք սրտի, մենք ապրում ենք այնպիսի վախի մթնոլորտում, որ այսօր քաղաքացիները, նույնիսկ դպրոցի տնօրենները, երբ որ զանգահարում են եւ խոսում են այդ խնդիրների մասին, ուզում են անանուն մնալ։ Նիկոլ Փաշինյանը ինչպես ժամանակին հայոց բանակը ավերակ անվանեց, ասեց իրենց բանակ կոչվածը ավերակ է, մենք մի կողմ ենք դրել եւ զրոյից ստեղծել ենք բանակ։ Հիմա սահմանապահ գյուղերի դպրոցները անվանում է ավերակ։ Ասել է հանրապետությունում Հանրապետությունում որևէ դպրոց չի փակվում, Հանրապետությունում փակվում են ավերակներ, բացվում են դպրոցներ։ Հարգելի գործընկերներ, այդ ավերակները մեր երկրի սահմանապահ գյուղերի դարպասներն են։ Չկա գյուղում դպրոց, չկա գյուղ։ Ես պետք է նշեմ, որ արդեն շատ-շատ մարդիկ այդ գյուղերից բռնել են արտագաղթի ճանապարհը, սա այն գյուղերն են, որ Ադրբեջանի հետ ընդամենը մի քանի մետր են բաժանում և այստեղ սպասում, երևի թե Ալիևի այն խոսքերն են իրականանում, որ այսօր չենք գալու, էլ չենք գալու զենքերով, գալու ենք ավտոբուսներով, ինչպես էր ասել, այդ այնպես տարածության գյուղեր են, որ այդտեղ ավտոբուս էլ պետք չի, այդ ոտքով կարելի է հասնել։ Եվ վերջապես այս քարոզարշավի թևավոր խոսքը, որի հեղինակը դարձավ ԲՀԿ առաջնորդը։ Ձեր ասած արտահայտությունը «ես իմ կլասի մեջ եմ մնում» արդեն դարձել է թևավոր, բայց նաև պետք է ասեմ, որ մեր ժողովուրդը մի այսպիսի հատկություն ունի, ռուսերեն բառերը վերցնում է, դարձնում է հայկական բառ ու շատ լավ օգտագործում է։ Ռուսերենում մի այսպիսի գեղեցիկ խոսք կա՝ «достойный», որը հայերենում էլ է շատ գեղեցիկ՝ արժանապատիվ, և ես պետք է ասեմ, որ այս շփումների ընթացքում շատ-շատ քաղաքացիներ մեզ ասում են, մենք տեսնում ենք, թե հակառակ կողմից ինչ խոսքեր, ինչ վարքագծի տեր են մարդիկ, բայց դրա հետ մեկտեղ, թե ինչքան «достойный» դուք և պարոն Ծառուկյանը և ձեր թիմը տանում եք այս քարոզարշավը և շփվում եք մեր քաղաքացիների հետ։ Քարոզարշավին մնացել են հաշված օրեր։ Գագիկ Ծառուկյանը հորդորում է թիմակիցներին շարունակել աշխատանքը որդեգրած սկզբունքին հավատարիմ։ Մեկ շաբաթ է մնացել, շատ շնորհակալ եմ, շատ լավ աշխատել եք, այդ ձեր աշխատանքի արդյունքն է, որ ժողովուրդը այսօր այսքան ոգևորված, ցանկացած հանդիպումների ինքնաբուխ գալիս են, լսում են, իրենց խոսքերն ասում են։ Շարունակում եք այս 7 օրը առանց հանգստի, արձանագրում եք իրենց ցանկացած առաջարկ, հարգանքով, քաղցր, ժողովրդի հետ ջերմ։ Առջևում հագեցած ու ակտիվ աշխատանքն է, որի արդյունքները կամփոփվեն հաջորդ հանդիպմանը։